Քաղաքական պատվերը մնացած կար ժամանակահատվածում նորից եմ ասում, որ սա իրանց որոշման համար պատասխան են տալու, սա սուտ խոսալով, ժողովրդին խաբելով, թե սոցիալական, թե տնտեսական, թե քաղաքական Ղարաբաղի հարցով էլ նոր նայեցիք, որ սա ասում են ժողովրդից թաքցնելու բան չունեն, որ ժողովրդի հետևից են սաղանում, ասում են կարճ ժամանակում ամեն ինչ իր տեղն է գալու, եւ այս պատվեր կատարողները տես ձեր ներկայությամբ պատասխան առաջացած պատասխան են տալու, ենք ապրում են այս երկրում, իրանց երեխաները ապրում են այս երկրում, շանտաժանելու համար վախից Ծառուկյանին կալանավորել չեն էլ, հիմնական խնդիրը որ քննությանը չխոչընդոտեմ, քննությունը 6-ը 4 ամիսը հաստում է, սաղի ցավն էլ տանեմ, ամեն մեկը աստուկամոք պատասխան, դուխները տեղը պահեք, Ծառուկյան ջան քո հետ է, հարթարություն է, իրականություն է, նորից եմ ասում, խաբելով բռցնելով երկը չես կարող պահել, հագիս ոչ միլիցիա մի խառնվեք, ես իմանալով այս անօրինական որոշման համար դադարան էլ չեմ գնացել, ուղիղ եկել եմ այստեղ, ես նորից եմ ասում, թող մարդիկ մտածեն իրանց անօրինական որոշման համար, ձեր սաղի ցավն էլ տանեմ, դուխները գնացեք, ոյ դեք բարեն Ծառուկյան, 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 Երբ մի շարժվեք, հա? Մի շարժվեք։ Ոչ մեկ չի շարժվում։ Ծառուկյան! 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 Ծառուկյան!